Կանաչ ու շնչող գոտի մայրաքաղաքի սրտում անհավատալի է, որ այս ջերմոցային տնտեսությունն իր հարակից բացօթյա կանաչապատ տնկարանով ոչ թե մասնավորի սեփականություն է, այլև Երևանի քաղաքապետարանի ենթակայության կառույց։ Մենք գտնվում ենք կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության ՀՈԱԿ-ի ջերմոցատնկանային վարչությունում։ Ջերմոցատնկանային վարչությունը բաղկացած է երկու կարևորագույն բաժիններից՝ փակ գրունտի բաժին և բաց գրունտի բաժին։ Փակ գրունտի բաժինում դրանք հիմնականում ջերմատներն են պարզբանա, որտեղ իրականացվում են հիմնականում աճեցումը ծաղիկներ, խոտաբույսերի և որոշ ծառերի այս պահի դրությամբ։ Իսկ բաց գրունտի բաժինը արդեն հիմնականում տնկանյութի, տնկինների տարատեսակ, թփերի աճեցման համար։ Ջերմոցատնկարանային վարչությունը նպատակին սկսել է ծառայել 2020 թվականից, մինչ այդ այն եղել է քաղաքապետարանի ենթակայության կառույց, միայն թե անտեսված ու լքված։ 2023 թվականից Երևանի քաղաքապետի համապատասխան հանձնարարականով իրականացվեցին մասսական աշխատանքներ, եթե 2020-22 թվականը ջերմոցատնկանային վարչությունը տարածվում է 2-3 հեկտարով, ապա այս պահի դրությամբ ընտրլայնվել է 23-24 հեկտարի վրա, այսինքն առնվազն 20 հեկտարով ընդարձակվել է։ Բույսերը կենդանի օրգանիզմներ են, ասում է մասնագետը, դրանց աճեցումն էլ նման է երեխայի դաստիարակությանը, պետք է լինել խիստ, բայց հոգատար։ Հաշվի առնելով բույսը ուր է գնալու, քաղաքային պայմանները մեր քաղաքում գիտենք մեր ժողովուրդը ոնց է վերաբերվում, ու փորձում ենք միջև գնալ, արդեն բույսը այդ ամենին պատրաստ լինի։ Ջերմատան գիտական փորձադաշտ հատվածում ուսումնասիրվում են բուսատեսակների առանձնահատկությունները, հարմարեցվում երևանյան բնակլիմայական պայմաններին, դիտարկում տարբեր պարարտանյութերի ու թունաքիմիկատների ազդեցությունը։ Ծառերը Սոճի Էլդարի, եթե նախկինում ինքը Երևանում ցրտահարվել է ու խնդիրները առաջացել, հիմա Երևանի տարբեր տեղերում նոր մարաշում, քանաքեր զեյթունում ու մեր տնկարանային տնտեսության տարածքում տնկել ենք, շատ լավ դրսևորվել է արդեն մի քանի տարի, ու ցանկալի է աճեցնել այդ։ Ինչի համար է ցանկալի, ինքը հողի և ջրի նկատմամբ պահանջկոտ չի։ Արդեն փորձված բուսատեսակներից բացի նորամուծություններ են սպասվում մայրաքաղաքին։ Բույսերի տեսականին նաև օրինակ թորգոմ աշճանն ենք, որը Ֆրանսիայից բերում է սերմեր, բիլոբայի սերմեր, վարդակակաչի սերմեր, խնդրեմ, մեր վարդակակաչածառը 100%-ով կարող եմ ասել, որ Երևանում դեռևս բազմացնող չի եղել։ Բայց մեր մասնագետների կողմից խնդրեմ, արդեն առաջի սերմնաբուսակներից։ Մասնագետներն աշխատում են ջանք չխնայելով, ծաղկանոցում այժմ մայրաքաղաքի փողոցները զարդարող ծաղիկների համալրմանն են պատրաստվում։ Աշնանը, բարդերը, այս չորացած ծաղիկները մաքրում ենք պարտադիր, որպեսզի թազա կոկոնները բացվեն, իրանք չխանգարեն։ Որտեղից որ մաքրում ենք, այդտեղից ստանում ենք նոր ծաղիկներ։ Ձերքի մի քանի հմուտ շարժում և այս ծաղիկը պատրաստ կլինի համալրելու մայրաքաղաքի փողոցների կանաչապատումը։ Բաց գրունտի բաժնում գտնվում է առաջինից չորրորդ կարգի դպրոց տնկարանները և սերմերի ծլեցման ու աճեցման հատվածը։ Մենք հիմա գտնվում ենք բաց գրունտային հատվածում, որտեղ որ պահվում են հասուն 10 և ավելի տարեկան ծառեր, որով իրականացվել է Երևան համայնքում փողոցների վերաձևավորման և ձևափոխման աշխատանքները, որոնք ընթանում են Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ և ամբողջովին դեֆորմացված ծառերի հեռացում առավել դեկորատիվ ծառերով փոխարինում և ինվազիվ ծառերի հեռացում խորագրի ներքո։ Սրանք այն ծառերն են, որոնք որ մնացել են փողոցների ավարտական տեսքին հասցնելու և խմբականակել կա անալոգային ծառերի։ Արթուր Խալաթյանը վստահեցնում է, տնկարանն առաջիկայում կկարողանա ապահովել մայրաքաղաքի կանաչապատման համար անհրաժեշտ բոլոր կարգի տնկանյութերը և այդքան շահարկվող թանկարժեք տնկիների ձեռքբերման անհրաժեշտությունն այլևս չի լինի։ Տնկանի տնտեսության ընդլայնման հետ մեկտեղ մենք տնկանային տնտեսությունում ունեինք շուրջ պայմանական 7000 աճեցված առաջի կարգի բուսակ, մենք ձեռք բերեցինք նույնքան քանակությամբ երկրորդ կարգի բուսակ, որտեղ բուսակների չափերից քանակությունները փոխվում է։ Հիմա գործընթաց ենք սկսել երկրորդ և երրորդ կարգի բուսակներից, իսկ չորրորդ կարգը արդեն սրանք են, որոնք տեղափոխվում են տնկանային տնտեսությունից դեպի փողոցային տնկարկ։ Աղմուկ բարձրացրած ծակուրաներն ի վերջո որքանով էին հարմար մայրաքաղաքին և կշարունակվի արդյոք դրանց ձեռքբերումը։ Արթուր Խալաթյանը բացատրում է, ծակուրաների մասին ասեկոսեներն այսքան աղմուկ չէին ստեղծի, եթե հասարակությունը ծանոթ լիներ դրանց ծակմանը։ Ծակուրան դա բալենին է,
սակուրա տեսակի անվանումն է, որտեղ պրունուսը դա բալենին է։ Ձեր կողմից հնչած սակուրաները, իմ կողմից ներկայացված բալենիները առաջի անգամ Երևան քաղաքում ոչ թե տնկվել են 2023 թվականի մարտի 23-ին Մոսկովյանում Թամանյանի արձանի դիմաց, այլ տնկվել են 2020 թվականի քաղաքապետարանի գլխավոր մասնաշենքի դիմաց։ Շատ ճոխ հզոր ունենք այնտեղ ճեմուղի, բայց ոչ մեկ դա չհիշեց։ Ասեմ ավելին, ընդհանուր հանագումարով շուրջ 2000 ծառատեսակից սակուրաների քանակը 100-ը չի գերազանցում։ Սա եղել է քաղաքական տարբեր ինչ-որ հարցադրումների, բայց տուժել է քաղաքային կանաչապատումը, տուժել է քաղաքի կանաչապատման համապատասխան կազմակերպությունը։ Երբ որ Մեսրոպ Մաշտոցի պողոտայում սոսիներով լրացում էին կանում, ասում էին՝ «Էլի սակուրա են տնգում», հասկանեք, սա մանիպուլյացիաների դաշտ է։ Իսկ Երևանի փողոցներից ծերացած ծառերի հերացմանը հորդորում է ըմբռնումով մոտենալ։ Այս տնկարանն էլ վկայությունն է։ Բոլոր հիվանդ ծառերը կփոխարինվեն նոր ու թարմ մայրաքաղաք փոփոխված կլիմային հարմարեցված ծառատեսակներով։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։